Ողջույն սիրելի աշակերտներ, ես Անուշ Մելքոնյանն եմ։ Այսօր միասին ուսումնասիրելու ենք քիմիական կապերը։ Այսօր մենք դասի ավարտին կիմանանք ինչ է քիմիական կապը, քանի տեսակ են լինում քիմիական կապերը եւ որն է իոնական կապի բնույթը։ Ինչպես գիտենք, քիմիական էլեմենտները աշխարհում կազմում են 118-ը, իսկ քիմիական միացությունները հասնում են մոտ 20 միլիոնի։ Դրանց գալի թիվը կազմում են բարդ նյութերը, որոնք առաջանում են պարզ նյութերի ատոմներից։ Քիմիական նյութերի առաջացումը պայմանավորված է վալենտային էլեկտրոններով, որը ուղեկցվում է ջերմության անջատումով։ Քիմիական կապն ընդհանուր առմամբ ունի էլեկտրոստատիկ բնույթ, որը պայմանավորված է տարբեր ատոմների դրական միջուկով եւ 60-ական լիցքավորված էլեկտրոնների փոխձգությամբ։ Այստեղ տեսնում ենք քիմիական կապի սխեման, որը բաժանում է հետեւյալ կապերի։ Կովալենտ իր ենթատեսակներով՝ բևեռային, ոչ բևեռային եւ դոնոր ակցեպտորային։ Եվ մյուս հատվածում տեսնում ենք իոնական, մետաղական, ջրածնական եւ վանդերվալսյան կապերը։ Այսօր ուսումնասիրելու ենք քիմիական կապերից միայն իոնական կապը։ Իոնական կապը առաջանում է այն ատոմների միջև, որոնք իրենց էլեկտրաբացասականությամբ խիստ տարբերվում են։ Այս կապի առաջացման ժամանակ էլեկտրոնները մի ատոմից տեղափոխվում են մյուսին, առաջանում են տարանուն լիցքով իոններ, որոնք փոխադարձաբար ձգվում են միմյանց։ Իոնական կապը բնորոշ է հիմնականում անորգանական միացություններին, որոնցով պայմանավորված է դրանց հալման եւ եռման բարձր աստիճանները, լավ լուծելիությունը, ռեակցիաների արագ ընթացքը, լուծույթներում լավ էլեկտրահաղորդականությունը։ Իոնական կապը առաջանում է հիմնականում առաջին եւ երկրորդ խմբի մետաղների, օրինակ՝ լիթիումի, մագնեզիումի, կալցիումի եւ 6-րդ եւ 7-րդ խմբի ոչ մետաղների, բրոմի, յոդի, քլորի ատոմների միջև։ Այս իոնների միջև առաջանում են ուժեղ էլեկտրոստատիկ ուժեր, որոնք էլ կոչվում են իոնական կապ։ Տարի էլեկտրաբացասականության տարբերության նվազման հետ քիմիական կապի իոնականությունը գնալով նվազում է եւ փոխարինվում է կովալենտային կապով։ Այն միացությունները, որոնցում գոյություն ունեն իոնական կապեր, առաջացնում են իոնական բյուրեղավանդակներ։ Օրինակ՝ կերակրի աղի բյուրեղավանդակը։ Նատրի քլորի բյուրեղավանդակը իոնային է, որում յուրաքանչյուր նատրիում իոն շրջապատված է քլոր իոնով, եւ հակառակը՝ յուրաքանչյուր քլոր իոն շրջապատված է նատրիում իոնով։ Երկրաչափական պատկերը նրա խորանարդաձև է։ Իոնական կապի առանձնահատկություններից մեկը ուղղորդվածություն եւ հագեցվածություն չունենալն է, որը պայմանավորվում է հենց իոնի բնույթով։ Այստեղ տեսնում ենք իոնական բյուրեղավանդակի երկրաչափական տեսքը։ Ինչպես ասացի, նրանք արդեն խորանարդաձև են։ Այժմ եկեք ուսումնասիրենք իոնի լիցքի կառուցվածքը։ Իոնի լիցքը գնդային մակերևույթի վրա տարածվում է հավասարաչափ, որի հետևանքով էլեկտրական դաշտի ազդեցությունը նույնպես լինում է հավասարաչափ։ Որևէ հստակ կամ արտոնյալ ուղղություն չկա իոնների միացման դեպքում, եւ այն կարող է ձգել հակառակ լիցք ունեցող այլ իոնների ցանկացած ուղղությամբ, այսինքն այն չունի ուղղորդվածություն։ Այժմ եկեք ամփոփենք այսօրվա թեման։ Քիմիական կապն ընդհանուր առմամբ էլեկտրոստատիկ բնույթ ունի, պայմանավորված տարբեր ատոմների դրական լիցքավորված միջուկների եւ բացասական լիցքավորված էլեկտրոնների փոխձգությամբ։ Քիմիական կապերի տեսակներն են՝ կովալենտային, իոնական, ջրածնական, մետաղական եւ վանդերվալսյան կապերը։ Իոնների միջև առաջանում են ուժեղ էլեկտրոստատիկ ձգողություն, որն էլ կոչվում է իոնական կապ։ Դե ի՞նչ, այսօրվա համար այսքանը։ Կհանդիպենք հաջորդ դասին։